Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 17-ից 18-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 39 դեպք, որից մեկը նախկինում կատարված։ Մասնավորապես մարմնական վնասվածք պատճառելու 7, խարդախության 6, անձնական ունեցվածքի գողության 4, բնակարանային գողության, թմրամիջոցի հայտնաբերման և ընտանեկան բռնության 3-ական, յուրացման կամ վատնման ու թմրամիջոցների, հոգեմետ նյութերի և դրանց պրեկուսորների մաքսանենգության 2-ական, մահվան ելքով մարմնական վնասվածք պատճառելու անձի առևանգման, զենքզինամթերքի արգրավման, խուլիգանության, պաշտոնյական լիազորությունների չարաշահման, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, գրավառուին վնաս պատճառելու և կանխամտածված սնանկության հասցնելու և պաշտոնյական լիազորություններն անցնելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 6 հետախուզվող, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 4 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք պատճառելու 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, 16 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։